Այո։ Գնացի։ Բարև ձեզ, բարև ձեզ հարգելի ներկաներ, այսօր մեդիա կենտրոնում տեղի ունենում ասուլիս, ներկայաց որի ժամանակ դիտորդական առաքելության կազմակերպությունները կներկայացնեն մարտի 15-ին Հայաստանի համայնքներում անցկացված թիմ ընտրությունների դիտորդական ուրեմն առաքելությունների արդյունքները մեզ մեր ասուլիսի մասնակցում են նաև կենտրոնական դրական հանձնաժողովի ներկայացուցիչները, որոնք նաև կներկայացնեն կենտրոնական դրական հանձնաժողովի ունեցած տվյալները անցկացված մարտի 15-ին անցկացված համայնքներում ուրեմն ընտրությունների վերաբերյալ։ Եվ այսպես մեր ասուլիսի բանախոսներն են Լենա Նազարյան Transparency International հակակարգության կենտրոնի ընտրական ծրագրերի համակարգող, Տիգրան Եգորյան իրավունքի Եվրոպա միավորում, Արմեն Պետրոսյան Խորան Արտ Ինտելեկտուալ կենտրոն հասարակական կազմակերպություն, Նունե Հովանեսյան ՀՀ կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ և Լիլիա Հակոբյան ՀՀ կենտրոնական ընտրական հանձնաժողովի իրավաբանական վարչության պետ։ Մեզ կմիանա նաև ուղղակի մի քիչ ուշանում է տեխնիկական պատճառներով Եղիազար Դավթյանը, Մարտունու կանանց համայնքի խորհրդի ՀՀ ծրագրերի տնօրեն։ Այսպիսով մեր ՀԿ ներկայացուցիչները իրականացրել են դիտորդական առաքելություններ և իրենք շուտով կներկայացնեն առաքելությունների արդյունքները։ Ես ներկայացնեմ ուղղակի, որ նաև մեր ասուլիսը ուղիղ հեռարձակման մեդիա կենտրոնի YouTube-ի ալիքով ընթանում է և մեր լսարանը կարող է հետևել մեզ ինտերնետ հեռարձակման միջոցով։ Ես ուղղակի սկզբից շատ հակիր խոսքը տրամադրեմ կենտրոնական դրական հանձնաժողովի ներկայացուցիչներին ներկայացնել ընդհանուր տեղեկատվություն, թե ինչ է կատարվել, ինչ ահազանգեր են ստացել, ինչ դիտարկումներ ունեն, ինչ արդյունքներ, եթե կան արդեն արդյունքներ, որոնք կարելի ամփոփել և ներկայացնել, խնդրեմ, որից հետո արդեն կանցնենք նաև դիտորդները կներկայացնեն իրենց կարծիքները և դիտարկումները։ Շնորհակալություն։ Ուրեմն 2015 թվականի մարտի 15-ին 32 համայնքներում Հայաստանի Հանրապետության անցկացվեցին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ 32 համայնքներից ուրեմն 24 համայնքում միայն համայնքի ղեկավարի ընտրություններ էին, երկուսում միաժամանակ ընթանում էին և համայնքի ղեկավարի և ավականու ընտրություններ, իսկ 6 համայնքներում միայն ավականու անդամների ընտրություններ էին։ Ասեմ, որ 32 համայնքներում ընդհանուր առմամբ ձևավորվել էին 56 ընտրական տեղամասեր և կազմավորվել 56 տեղամասային ընտրական հանձնաժողովներ, և 56 տեղամասային հանձնաժողովներում աշխատել են 448 անդամ, գրեթե բոլոր հանձնաժողովները աշխատել են ամբողջ կազմերով։ Մինչ արդյունքների, նախնական արդյունքների հետ կապված նկատառումներ ներկայացնելը, ասեմ, որ նախնական արդյունքները քվեարկության հաջորդ օրն են ամփոփվում և հրապարակում, իսկ վերջնական արդյունքները, դա ընտրական օրենսգրքի պահանջն է, ամփոփվում են քվեարկության օրվանից հետո 5-րդ օրը, և այդ արդյունքները բնականաբար կենտրոնական ընտրական հանձնաժողովի պաշտոնական կայքում անմիջապես կհրապարակվեն։ Ինչ ենք ունեցել, ունեցել ենք, եթե հարկ կա նշելու, թե քանի թեկնածուներ են առաջադրվել մանրամասնվան։ Շատ հակիր չէ, ընդհանուր ինֆորմացիա տվեք մեզ։ Ընդհանուր ինֆորմացիայի առումով, ուրեմն քվեարկության օրը ներկայացվել է ընդամենը 1 գրավոր դիմում բողոք, դա ներկայացվել է թիվ 41 ընտրատարածքային հանձնաժողովին, և դիմում բողոքը վերաբերել է 41.5 և 41.6 տեղամասերին, ըստ էության դիմում բարձրացված է եղել քվեարկության սենյակի կահավորման խնդիրը, և վստահված անձի համար ընտրական օրենսգրքով նախատեսված այդ տեղի հետ կապված հարցը։ Ասեմ, որ դիմումի հետ կապված ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը ընտրական օրենսգրքով իրեն վերապահված է որպես օպերատիվ լուծում պահանջող հարց, անմիջապես ձեռնարկել է համապատասխան միջոցներ տեղում տեղամասային ընտրատարածքային հանձնաժողովի նախագահի տեղակալը և հանձնաժողովի անդամներից մեկը այցելել են նշված տեղամասերը, և այդ դիմումում բարձրացված հարցերին տվել են պատշաճ լուծում, այսինքն ձեռնարկել են անհրաժեշտ միջոցառումները։ Ասեմ, որ
Աս տեղամասային հանձնաժողովների արցանագրությունների ներկայացված չէ որևէ հատուկ կարծիք որևէ հանձնաժողովի անդամի կողմից։ Տեղամասային հանձնաժողովներում քվեարկության օրը նկատված գրառումների հետ կապված առկա է 4 գրառում։ 4 տեղամասային հանձնաժողովի մատյաններում են, որ գրառումներ է կատարվել, վերահաշվարկի հետ կապված ներկայացվել է 2 դիմում, թիվ 23 ընտրատասկային ընտրական հանձնաժողովի և թիվ 41 ընտրատասկային ընտրատասկային հանձնաժողովին։ Եվ հաշվի առնելով, որ ընտրական օրենսգիրքի վրա հաշվարկի աշխատանքների հետ կատարման աշխատանքները սկսելու հետ կապված հստակ ժամկետ է սահմանել, դա այսօր ժամը 9:00-ն էր, 41 ընտրատասկային հանձնաժողովը վերահաշվարկ է իրականացրել 41.6 տեղամասի քվեարկության արդյունքների, իսկ ինչ վերաբերում է 23 ընտրատարածքին, ասեմ, որ վերահաշվարկի պահանջը ներկայացվել էր դարանակ համայնքի ընտրությունների հետ կապված և այստեղալուց առաջ ես տեղեկացա, որ վերահաշվարկ չի իրականացվել և պատրաստվել է որոշման նախագիծ, դիմումը վերահաշվարկի պահանջը մերժելու վերաբերյալ, նիստը նշանակվել է այսօր ժամը 16:30-ին, ես չեմ ուզում նախնական նկատառումներ կանխավ կարծիք ներկայացնելու, ընտրատասկային հանձնաժողովում վարչական վարույթի շրջանակներում դիմումը կքննարկվի և հանձնաժողովի որոշումը սահմանված կարգով և ժամկետում կհրապարակվի։ Նշեմ, որ տեղամասում քվեարկությունն անվավեր ճանաչելու պահանջի վերաբերյալ որևէ դիմում չի ներկայացվել ընտրատասկային ընտրական հանձնաժողովներին և մի կարճ տեղեկատվություն էլ դիտորդական առաքելությունների իրականացման հետ կապված, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր տեղական հասարակական կազմակերպություններին ակտիվ մասնակցության համար, ասեմ, որ հավատարմագրվել էին 7 հասարակական կազմակերպություններ, ընդհանուր թվով 111 դիտորդ պետք է մասնակցեին, 111 դիտորդի հայտ է, այսպես ասած, ներկայացված եղել, ուրեմն դիտորդների ավելի մանրամասն հետո կխոսենք միգուցե կամ դիտորդներ իրենք կներկայացնեն, ընդամենը ասեմ, որ դիտարկում են իրականացվել տեղամասային հանձնաժողովի մատյանների գրառումներին համապատասխան մոտ 35 ընտրական տեղամասերում 42 դիտորդներ են ներկա գտնվել և մոտ 19 զանգվածային լրատվության միջոցի ներկայացուցիչներ 19 ԶԼՄ-ներից 67 ներկայացուցիչներ քվեարկության օրը դիտորդների հետ հետևել են ընտրությունների անցկացմանը և շատ կարճ նշեմ, որ գրեթե բոլոր տեղամասերում անկախ նրանից թեկնածուների ներկայացված քվեարկվող թեկնածուների քանակից, հա, մեկ թեկնածու է քվեարկվել, թե մեկից ավել են եղել թեկնածուները, բոլոր տեղամասերում իրենց առաքելությունն են իրականացրել նաև թեկնածուների վստահված անձի։ Ես ուղղակի ներկայացում եմ խնդրում 32 նշեցիք, բայց կարծեմ 33 էր ասում, 33 համայնքներում էր ընտրությունները, մի համայնքում ինչ է տեղ ունեցել։ Ուրեմն, այո, 33 համայնքեր ի սկզբան է ընդգրկված քվեարկություն անցկացվող այդ ցուցակում, Կոտայքի մարզի Գետարգել համայնքում ընտրությունները ընտրատասկային ընտրական հանձնաժողովի կողմից ճանաչվել են չկայացած, բոլորս գիտենք, որ թեկնածուների գրանցման համար ընտրական օրենսգրքով սահմանված ժամկետում պետք է առաջադրվեն և գրանցվեն առնվազն 2 թեկնածու, դա օրենքի պահանջն է և այս պահանջը չէր պահպանվել, թեկնածուների թիվը 2-ից պակաս էր և ընտրատասկային հանձնաժողովի որոշմամբ ընտրությունը կայացել է չճանաչված, նշանակվել է չկայացած և ապրիլի 5-ին, ծույն թվականին, նշանակվել է նոր ընտրություն։ Շնորհակալ եմ ձեզ, ես մյուս ներկայացուցիչին եմ հարցում, եթե ինչ-որ բան ունեք ավելացնելու, ավելացրեք ասվածին, եթե չէ, մենք խոսքը տրամադրենք դիտորդներին։ Նախնական դրամները ստեղությանի ավելացվածին, երևի թե ոչինչ չեմ ավելացնելու։ Լավ, Լենա, հարցս ձեզ թերևս, ձեր կարծիքը ներկայացրեք, ինչ արդյունքներ, ինչ դիտորդական առաքելության արդյունքները, ինչ հիմնական, այսպես ասած, նկատառումներ ունեք, որոնք կարող եք ներկայացնել և արդյոք համաձայն եք նաև ներկայացվածի հետ, որ մի դիմում բողոք է ընդհանրապես եղել ներկայացված և թերությունների մասին ձեր կարծիքը, ինչպիսի նկատառումներ ունեք։ Շնորհակալություն։
Նախ ասեմ, որ մենք հանդես ենք եկել քաղաքացի դիտորդ նախաձեռնության ներքո, որին մասնակցում են 4 հեղինակավոր հասարակական կազմակերպություններ Երևանից եւ մարզերից։ Մենք եղել ենք 32 համայնքներից 16-ում եւ աշխատել են 80 դիտորդ եւ զանգվածային լրատվամիջոցի ներկայացուցիչ, այսինքն այդ 100 քանիսից 80-ը մենք ենք եղել։ Խախտումների վերաբերյալ կարող եմ ասել, որ մենք նկատել ենք արդեն սովորական եւ ավանդական դարձած մշտական կուտակումներ, կողմնակի անձանց ներկայություն, ուղղորդումներ տեղամասերում, բայց դրանք իսկապես արդեն շատ սովորական են դառնում։ Եվ մի կարևոր առանձնահատկություն եմ ուզում նշել մեր աշխատանքի հետ կապված, մեր դիտորդները անմիջապես SMS հաղորդագրության միջոցով մեզ տեղեկացնում են իրենց նկատած ընտրախախտումների վերաբերյալ, և մենք այն դրանք հրապարակում ենք էլեկտրոնային մեր կայքումը, քարտեզի վրա անմիջապես երևում է, և ես ուզում եմ նշել, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատակիցները ուշադիր հետևում են այդ մեր հաղորդումներին և արձագանքում են այս տեսակ խախտումներին, այսինքն իրենք զանգում են ընտրական հանձնաժողովի նախագահներին և խնդրում, որ նաև պահանջում, որ նրանք միջոցներ ձեռնարկեն խախտումները վերացնելու համար։ Ես իհարկե այս ակտիվությունը վերագրում եմ մեր աշխատանքին անցած տարի 2014 թվականին, մենք 1 տարի շարունակ շատ ակտիվ մասնակցել ենք բոլոր թիմ ընտրություններին և մեր դիտորդները շատ ուշադիր հետևելով տեղամասի աշխատանքին արձանագրել են բազմաթիվ խախտումներ, որոնք և հիմա այդ աշխատանքի արդյունքում է, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը հետևում է մեզ և նաև ոնց որ քայլեր ձեռնարկում, որ հանձնաժողովի նախագահները տեղում արդեն կանխեն այն խախտումները, որոնք կան։ Մինչդեռ մնում են այն լուրջ խախտումներ, որոնց մասին Տիգրանը կխոսի երևի թե։ Խնդրեմ, Տիգրան, անդրադարձեք, մենք կլսենք դիտորդների կարծիքները հիմա, հետո արդեն հնարավորություն կտանք հանձնաժողովի անդամներին արձագանքելու։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Երկե ես հույս ունեի, որ բոլոր դիմումներին կանդրադառնան ԿՀ ներկայացուցիչները, բայց ինչևէ, ուղղակի մի լրացում անեմ, որ քաղաքացի դիտորդ նախաձեռնությունը իր գործունեությունը սկսել է դեռևս 13 թվականից Երևան համայնքի ավականու ընտրությունները դիտարկելու գործընթացով, և իսկապես այս աշխատանքի, հետևողական քրտնաջան աշխատանքի արդյունքում այսօր բավական ակտիվություն է նկատվում պետության գործակալների կողմից, սակայն պետք է ասեմ, որ դեռ երկար աշխատանք ունենք կատարելու, քանի որ բովանդակային արդյունավետության այդ գործողությունները դեռ չեն վերածվել։ Զուտ այս պայդերությամբ առերևույթ մակերեսային տպավորություն է փորձում ստեղծել, որ խնդիրը վերացվեց, որ արագ արձագանքման արդյունքում հարցը լուծվեց։ Իհարկե դա պեսիմիզմի դրսևորում չի, ես հիմա կբերեմ մի քանի օրինակ, որոնցով կապացուցեմ այս հայտարարությունը։ Տեսեք, օրինակ, ի տարբերություն ավանդական խախտումների, այս անգամ թեև մասնակցությունը ցանկալի, այսպես ասած, տոկոսի չէր հասնում և պասիվ կարելի է գնահատել, թեև մրցակցության առումով ևս կարելի է ընտրությունների, այս թիմ ընտրությունները գնահատել ոչ մրցակցային, որովհետև բազմաթիվ համայնքներում միայն 1 թեկնածուներ էին առաջադրվում, և նույնիսկ առաջադրվելով բավական քիչ ձայներով ընտրվում էին, սա իհարկե լուրջ պրոբլեմ է, սա կարելի ասել, որ համազգային խնդիր է։ Բայց նույնիսկ այս պայմաններում, օրինակ, շատ տեղամասերում այսպիսի դեպքեր էին տեղի ունենում, երբ անձիկ փորձում էին բազմակի քվեարկություն իրականացնել, անձիկ փորձում էին մեկ այլ անձի փոխարեն քվեարկել, դեպք է արձանագրվել, երբ օրինակ նույն թեկնածուի որդին, որն իր վստահված անձն էր հանդիսանում,
մեկ այլ անձի անձնագրով փորձել է քվյարկել իր հոր օգտին եւ այս խախտումը կասեցրել է դիտորդը դիտորդն է նկատել որ դա ուրիշի անձնագիր է թեև այդ պարտականությունը դրված է հանձնաժողովի անդամի վրա եւ ահազանգել է դրանից հետո նոր հանձնաժողովի նախագահը միջամտել է անձնագիրը վերցվել է քվյարկություն չի թույլատրվել կատարել մեկ այլ դեպք է եղել երբ ընտրողին 3 քվյաթերթիկ է տրվել Կրկին դիտորդն է դա նկատել, արդեն քվյաթերթիկները հատկացնելուց հետո ահազանգել է, նրանից երկու քվյաթերթիկը վերցրել են, մեկով թույլ են տվել քվյարկել, չեն պարզվել թե այն հանգամանքները, թե ինչու է հանձնաժողովի անդամը 3 քվյաթերթիկ տվել եւ այլն։ Մեկ այլ դեպք է տեղի ունեցել, երբ մի անձ, մեկ այլ երիտասարդ անձի հետ միասին մտել է քվյախցիկ պատճառաբանելով, որ առաջին անգամ է այս ընտրողը ընտրում, փորձ չունի եւ նա պետք է օգնի։ Գնացել է օգնել է ըստ էության, ըստ դիտորդների փոխանցման նրա փոխարեն քվյարկել է եւ այս դեպքը արձանագրվել է որպես ընտրողին ցուցաբերված օգնության դեպք։ Այնինչ այդ օգնողը օգնություն ստացող երիտասարդ աղջիկ էր եւ օգնության կարիք չուներ։ Սա կլասիկ գաղտնիության կամ ուրիշի փոխարեն քվյարկության հանցակազմին համապատասխանող արարք է։ Մեկ այլ դեպք է արձանագրվել, երբ ընտրողը գալով տեղամաս պարզել է, որ իր փոխարեն արդեն մեկ այլ անձ քվյարկել է եւ որոշակի աղմուկից հետո նրան թույլ են տվել մեկ այլ անձի փոխարեն քվյարկել։ Այսինքն այստեղ տեսեք ու արձանագրվել է, որ փաստորեն վերականգնվեց ընտրողի ընտրական իրավունքը, բայց զուտ իրավաբանության տեսանկյունից սա ահավոր է, որովհետև նախ պետք է արձանագրվեր, որ այլ անձի փոխարեն քվյարկությունը տեղի ունեցել, սա քրեական օրենսգրքով նախատեսված արարք է, եւ մյուս պրոբլեմն այն է, որ հանձնաժողովը թույլատրել է այս անձին մեկ այլ անձի փոխարեն քվյարկել։ Այս խնդիրները լուծման կարիք ունեն, այս խնդիրները բովանդակային անդրադարձի կարիք ունեն, այս բոլոր հարցերով պետք է հարուցվեն վարչական վարույթներ, անհրաժեշտության դեպքում պետք է հարուցվեն քրեական գործեր եւ պատասխանատվության անխուսափելիության ընկալման ստեղծման միջոցով է կարելի այս արդեն արհավիրքի վերածված ընտրախախտումների ավանդույթները հաղթահարել։ Հակառակ դեպքում մենք դատապարտված կլինենք եւ ավելին, սա դեռ թիմ ընտրություններ են, համապետական ընտրությունների ժամանակ պետությունն էլ է սկսում անգործություն դրսևորել, որովհետև շահերի բախումը, քաղաքական շահերի բախումը շատ ավելի մեծ են եւ հանձնաժողովի անդամները չեն կարողանում ազատ գործել։ Տիգրան, ես ներություն եմ խնդրում, ես խնդրեի անդրադառնանք հետևյալ հարցին։ Նշված խախտումները, հա, թերևս այդքան մեջ չի եղել դիտորդների խումբը, որ ամեն ինչը ֆիքսի, դրանք ինչ որ այսպես հա ամասական բնույթ են գրել, ամենտեղ դա նկատելի է եղել, թե ուղղակի այսպես ասած եզինիչն է, հա, ինչ որ մի ընտրատեղ ամասում, մի խախտում, այսպես։ Տեսեք, իհարկե սա օրինակ այդ ուրիշի անձնագրով քվյարկության փորձը կամ ասենք բազմակի քվյարկության փաստը, մենք չենք կարող պնդել, որ դրանք եղել կրել են համատարած բնույթ, բայց եւ մյուս կողմից հնարավոր չի պնդել, որ դրանք չեն եղել համատարած, քանի որ մեր ընտրական օրենսգրքի ընտրական համակարգի հետևողական աղավաղումների արդյունքում այսօր հանրությունը արդյունավետորեն չի կարող վերահսկել ընտրական պրոցեսները, որովհետև ընտրական փաստաթղթերը շատ արագ գաղտնիացվում են եւ հատկապես ստորագրված ընտրողների ցուցակները, որոնք ուսումնասիրելով օրինակ հնարավոր կլիներ պարզել նաեւ այլ անձանց փոխարեն ստորագրած քվյարկած լինելու հանգամանքը կամ այն անձանց, ովքեր բացակայում են կամ չեն մասնակցել փոխարեն ստորագրած լինելու հանգամանքը, մենք զրկված ենք դրանք դիտարկելու հնարավորությունից։ Մենք խոսքը փոխանցենք նաև մյուս դիտորդին եւ հետո արդեն ձեզ խոսքը փոխանցենք, որ դուք ներկայացնեք ձեր նկատառումները։ Խնդրեմ Արմեն, կոնկրետ ձեր դրդակամասերում, որտեղ դուք եղել եք, ընդհանուր կարծիքները ներկայացրեց, հա, ինչ է եղել, դուք ինչ եք նկատել կոնկրետ դեպքում։
Ես անձամբ եղել եմ Կեղարկունիքի դարանակ համայնքում, որ հիմա գործընթացի մեջ է, կենտրոնական դրական հանձնաժողովում է քննարկում, հա, այդ հարցը։ Ես կնշեի, որ ընդհանրապես երկիրը գնալով որևէ կառույց կամ միություն, նա պետք է ինչ-որ մի դրական քայլ կամ առաջընթաց ապրի այդ գործընթացներում։ Մենք ընդհանրապես ընդդրական գործընթացներում ես անձամբ չեմ տեսնում այդ ամենը։ Ինչքան մենք առաջ ենք գնում, այնքան պետք է նշացողը ավելի բարձր լինի, պահանջը պետք է ավելի շատ լինի, ոչ թե նույն թերությունները մենք ամեն անգամ բոլոր հանդիպումներին, ասուրիստներին, քննարկումներին ասենք, որ հա էս էլ եղե, հա էս է եղե, և կրգնենք այդ ամբողջը, պետք է ամեն ընտրությունից հետո կրճատվի որևէ մեկ խախտում, այդ դեպքում մենք կունենանք ինչ-որ առաջընթաց։ Իսկ կոնկրետ դեպքերի հետ կապված, Շիրակի մարզի, ես Շիրակի մարզից խոսեմ, եթե մեկ թեկնածու է ընտանը, կամ հարազատը, բարեկամը, քույրը, եղբայրը, ես չգիտեմ, ամուսինները նույնիսկ եղել են դեպքեր Լոռու մարզում, այդ նորից խոսվել է, դնում են հետո հանում են թեկնածությունը ձևի համար, դա արդեն կամ օրենսդրական բաց է, կամ չգիտեմ ինչ, պետք է մտածվի և ինչ-որ առաջարկություններ արվի, ընտրությունները կրում են արդեն ձևական բնույթ, ինչ է նշանակում, երբ որ նույն գյուղապետը ընտրվում է երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ անգամ, վեց անգամ, չորսը դա 24 տարին է։ Այս հարցերի շուրջ կարելի է մտածել և անհանգստանալ։ Իմ դիտարկումներից, նաև մեր դիտարկումներից դիտորդական խմբի որոշ անհանգստություն կա նաև այն առումով, որ մարդկանց կողմից, քվեարկողների կողմից, նաև համայնքի անդամների կողմից շատ թույլ է տեղեկացվածությունը։ Թվային տվյալները շատ բան են ասում, դարանակում 11% մարդկանց օգնել են, որ նրանք քվեարկեն, 7%-ը թույլ է տվել սխալ լրացված քվեաթերթիկ, 18%, այսինքն 18% մարդկանց կարելի համարել, որ նրանք չեն մասնակցել, կան անիմաստ է եղել նրանց մասնակցությունը։ Այս հարցով պետք է նաև պետական մակարդակով, կենտրոնական դրական հանձնաժողովը նաև նախորոք, նախապես տեղեկացնի, լուսաբանի, ես չգիտեմ ինչ-որ բրոշուրներ, դրանք շատ-շատ են տպվում քանագային կամ տեսանելի առումով, բայց արդյունավետությունը շատ ցածր է, կարող է կրթական ցենզի հետ կապված, մարդկանց վիճակի, սոցիալական և այլն և այլն։ Մեկ հարցերով վերջացնում եմ, եթե կարելի է, ահա, վերցնում ենք այսպիսի մի օրինակ, համայնքը ունի 1000 բնակիչ, որից 500-ը կամ 400-ը գտնվում են արդակնա աշխատանքի մեջ, ընդրությանը մասնակցում են մնացածների 50%-ը և ընդրում են մեկ համայնքապետի, այսինքն 1000 բնակիցից 200-ը ընդրում են, այսինքն այդ համայնքապետին ընդրել է 20% ընդամենը և նա պետք է կառավարի համայնքը, սա էլ է մտահոգիչ և կարելի է նորից գտնել տարբերակներ օրենսդրական մակարդակներով, նույնիսկ եթե կա անհրաժեշտություն, և բոլոր ուժերը համակենտրոնացնել, համագործակցել, թե ինչ երկեր կարելի գտնել։ Լավ, շնորհակալ եմ, մենք լսեցինք դիտորդների կարծիքները, նշվեցին թերությունների մասին, ուրեմն բազմակի քվեարկության փորձ, 3 քվեաթերթիկ, մեկը մյուսին քվեարկելու որտեղի ունեցել մյուսի փոխարեն քվեարկություն և այլ և այլ, սրա հետ կապված կուզենամ լսել ձեր կարծիքները, կան արդեն վարչական վարույթներ, չկան, ինչ է կատարվում, շնորհակալություն։ Շնորհակալություն, թերևս ես հերթականությամբ սկսեմ անդրադառնալ, բնականաբար կանդրադառնամ նաև բարձրացված խնդիրներին, ինչ վերաբերում է ռեսուրսին դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպությունների, ինչպես նշեց Transparency International-ի ներկայացուցիչը, որ 80 դիտորդը ունեցել ենք, 4 կազմակերպություն, զանգվածային լրատվության միջոցի ներկայացուցիչներ, ես այստեղ այս ֆորմատում չեմ ուզում անդրադառնալ քաղաքացի դիտորդ այդ ինստիտուտին, կարծում եմ այսօրվա թեման չի, այո, և կարծում եմ, որ 80 հոգանոց թիմով 56 տեղամասում դիտարկում իրականացնելը ամբողջ դաշտը հնարավոր էր
փակել եւ իրականացնել, ինչեւից է դա կազմակերպությունների իրենց գործողություններն է, իրենք են որոշում որտեղ ինչ կերպ իրենց առաքելությունը իրականացնել, ուզում եմ ասեմ, որևէ խնդիր չի եղել, որպեսզի նրանք ամբողջ տեղամասերը փակեն եւ ոչ մեկ չի արգելել նրանց իրավունքները իրականացնել, նման դեպք գոնե չի գրանցվել։ Ինչ վերաբերում է ցածր մրցակցությանը, մասնակցությանը, այստեղ խնդրում եմ հաշվի առնել, որ ընտրական համակարգը չէ, որ այս խնդիրը պետք է լուծի եւ այս հարցին լուծում տա։ Ասեմ, որ 2011 թվականին ողջամտությունից ելնելով, քանի որ իրավական ակտերը, օրենքները, դրադրույթները գրվում են ողջամտության սահմաններում, ընտրական օրենսդրությունում ներմուծվեց մի նորույթ, սահմանվեց մի նորմ, համաձայն որի թեկնածուների գրանցման համար սահմանված այդ վերջնաժամկետում, մինչև պետք է առաջադրվեն առնվազն երկու թեկնածու, դա այն դեպքերում, երբ որ մեծամասնական ընտրակարգով է, հա, համայնքի ղեկավար, մեծամասնական ընտրակարգով պատգամավորի թեկնածուները, իսկ ավականու դեպքում, եթե համապատասխան համայնքում ավականու կոնկրետ թիվա նախատեսված, այս դեպքում էլ պետք է հավասար լինի կամ մեկով գերազանցի, նման պայմաններ դրվե, եւ երբ որ, այո, ես ընդունում եմ, որ ցավոք կա այդ դեպքերը, որ չեն լինում լուրջ իրական մրցակցություն եւ լինում է, որ այդ բարեկամահարազատական կապն է աշխատում, բայց այս դեպքում ինչ անեն ընտրական հանձնաժողովները։ Պետք է հաշվի առնել նաեւ, որ ընտրական հանձնաժողովները իրենք վարչական մարմիններ են եւ օրենքով ղեկավարվող, նրանք իրենց լիազորություններն ու իրավասությունները իրականացնում են օրենքով իրենց վերապահված այդ իրավունքների սահմաններում։ Եվ չկա ընտրական օրենսգրքում դրույթ, եթե առաջադրվել է թեկնածուի հորոխբոր տղան, պետք է նրա գրանցումը մերժել, հաստատ չեք կարող մատնանշել, որ տենց դրույթ կա, եւ եթե առաջադրվում են եւ ներկայացված փաստաթղթերը համապատասխանում են օրենքի պահանջներին, համապատասխան ընտրական հանձնաժողովները պետք է անեն միայն այն, որ գրանցեն, ոչինչ այլ բան համաձայն է երևի մեջ, չէ՞, չեն կարող անել։ Մինչև քվեարկության խախտումներին պարոն Եգորյանի կողմից մատնանշած անցնելը, ասեմ, այն տեսական հարցերի հետ կապված, որ մեր մյուս ընկերը բարձրացրեց, որոնք որ օրենսդրական փոփոխությունների ավելի շատ, հա, նկատառումներ էին օրենսդրական փոփոխությունների վերաբերյալ, ստեղ պետք է հաշվի առնել, որ ընտրական հանձնաժողովները օրենսդրական նախաձեռնության իրավունքը ստեղության չունեն, վերջիններս կարող են ընտրական օրենսդրությունը բարելավելու նպատակով առաջարկություններով դիմել կառավարությանը, ինչը որ արվում է հարգեղած դեպքերում, և չկա սահմանափակում, այստեղ կարծիք չձևավորվի, որ ընտրական օրենսգրքով կա որևէ սահմանափակում մեկից ավելի անգամ կրկնակի անգամ առաջադրվելու և ընտրվելու պարագայում։ Դուք էլ շատ լավ գիտեք, որ նման սահմանափակում համայնքի ղեկավարների համար սահմանված չէ, և նրանք կարող են ոչ թե 6-7 անգամ առաջադրվել, ինչքան կցանկանան և կառաջադրվեն։ Դա էլ օրենսդրական անդրադառնալով խախտումների ընթերություններին, դա պարզ է։ Խախտումներին եւ ընթերություններին։ Ինչու ես չնշեցի այն դիմումների մասին, որ 3 ներկայացվել էին կենտրոնական ընտրական հանձնաժողովին, քանի որ ներկայացուցիչները ներկա էին, ես մտածեցի, որ իրենք կասեն, ասեմ, որ 3 կենտրոնական ընտրական հանձնաժողով, առաջի հասցեատերը եղել է կենտրոնական ընտրական հանձնաժողովը, երկրորդ հասցեատերեն հանդիսացել ընտրատարածքային հանձնաժողովները, ներկայացվել է թվով 6 դիմում, Transparency, ճիշտ եմ ասում, 6 դիմում էր ներկայացվել, Transparency International, իրավունքի Եվրոպա միավորում, և 1 դիմում, եթե չեմ սխալվում, նաև դիմողների այդ մասում, ասպարես ակումբի լրագրողի տվյալներն նույնպես ներառված էր, այստեղ մինչև քվեարկության օրը տեղամասում խախտումներին անդրադառնալով ուզում եմ մի հարց բարձրացնել։ Դիմումները ներկայացվել էին ընդհանուր առմամբ, բոլորը միասին 6 դիմում։ Ընդհանուր առմամբ կենտրոնական ընտրական հանձնաժողովում ներկայացվել է թվով 6 դիմում, 1 էջանոց, իմ ձեռքի տակ դրանց պատճենները կան, եւ որպես դիմողների ներկայացուցիչ հանդես է եկել պարոն Եգորյանը,
Ուրեմն sense ձևակերպեմ։ Պարոն Եգորյանը բազմիցս ինչպես նշեց, որ 2003-ից այս ֆորմատով են աշխատում, 2013-ից ներողություն եմ խնդրում, մինչև այդ էլ չեմ անում գործունեությունը, ինչպես եղել ընտրական իրավահարաբերություններում, ամեն դեպքում ինքը լավ քաջատեղյակ է սահմանված կարգին դիմումների ներկայացման, այստեղ պետք է հաշվի առնել այն առանձնահատկությունը, որ ընտրական հանձնաժողովներում վարույթները իրականացվում են ընտրական օրենսգրքով սահմանված ժամկետներում եւ այդ առանձնահատկություններով, հիմք ընդունելով վարչարարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին օրենքի պահանջներն ու սկզբունքները, եւ քաջատեղյակ լինելով, որ տեղամասի գործողությունը, անգործությունը, տեղամասային հանձնաժողովի որոշումները եւ քվեարկության օրվա հետ կապված ցանկացած միջադեպ պետք է բողոքարկվի եւ այդ դիմումը պետք է ներկայացվի համապատասխան ընտրատարածքային ընտրական հանձնաժողովին, այսինքն այն ընտրատարածքի կազմում, որտեղ որ է տեղամասը գտնվում։ Թե ինչու են վերել կենտրոնական ընտրական հանձնաժողով, անկեղծ ասած եւ մեղմ ասած ինձ համար անհասկանալի է։ Ինչևէ, կենտրոնական ընտրական հանձնաժողովը օրենքով սահմանված կարգով դրանց նկատմամբ ձեռնարկել է համապատասխան միջոցներ եւ այդ դիմումները բնականաբար կքննվեն համապատասխան ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներում, վերջիններս կնշանակեն նիստ, իրականացնեն վարչական վարույթներ։ Ճիշտ ասած, ես չէի ուզում անդրադառնալ դիմումներում բարձրացված փաստական հանգամանքներին բովանդակային առումով եւ նկատառումներ ներկայացնել, որպիսի կանխակավ կարծիք չհնչի կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։ Ընդամենը ասեմ, որ այո, բարձրացված խախտումները ցավոք եղել են, և կենտրոնական ընտրական հանձնաժողովը և ընտրատարածքային ընտրական հանձնաժողովները հենց քվեարկության օրը, հենց այդ պահին դրանց մասին իրազեկվել են։ Թե ինչքանով է մեզ հաջողվել ձեռնարկել համապատասխան միջոցներ, ինչ միջոցներ են ձեռնարկվել, այդ փաստերը, որ դիտորդների կողմից բարձրացվեցին, դրանք ներկայացված են նաև դիմումներում, եւ նորից եմ կրկնում, ընտրատարածքային ընտրական հանձնաժողովները դրանք կուսումնասիրեն, դրանց վերաբերյալ կտան արդեն դիրքորոշում, կհայտնեն, կգնահատվեն, եւ այդ գնահատականը բնականաբար քվեարկությունից հետո 5-րդ օրը քվեարկության արդյունքները ամփոփելիս եւ ընտրության արդյունքները ամփոփելիս կարտացոլվեն համապատասխան որոշումներում։ Այստեղ ընդամենը մի բան եմ ուզում ասել, որ այլ անձի փոխարեն քվեարկությունը, չեմ ուզում անդրադառնալ այն հարցին, դիտորդն է, դիտորդի կողմից է կանխովել այդ խախտումը, փաստը մնում է փաստ, որ տեղամասային ընտրական հանձնաժողովը կանխել է, թույլ չի տվել, որ այդ խախտումը իր ավարտին հասնի, և դրա վերաբերյալ արդեն տեղյակ են պահվել իրավասու մարմինները։ Խախտումը իր տրամաբանական, հա, լուծումը ստացել է։ Ես ընդամենը ուզում եմ անդրադառնալ նաև այն հնչեցված մտքին, որ համատարած չեն եղել, չեն կարող պնդել, որ դա համատարած չի, և չեն էլ կարող հակառակը պնդել, որ համատարած է։ Կարծում եմ, որ պարոն Եգորյանը վատ իրավաբան ու վատ փաստաբան չի, և ինքը շատ լավ գիտի, որ ցանկացած խախտում ներկայացնելու համար պետք է դրանք նաև փաստական հանգամանքներով հիմնավորվեն, հատկապես որ դա պահանջում է եւ վարչարության մասին օրենքը, պահանջում է եւ ընտրական օրենսգիրքը, դիմումատուն պետք է հստակ սահմանի իր պահանջը։ Այն խախտումները, որ եղել են, մենք եւս ասում ենք, որ այո, եղել են, ցավոք եղել են, և ընդունում ենք, որ ընտրական հանձնաժողովները դեռևս անելիքներ ունեն, ինչպես նշեցինք, միգուցե իրազեկման առումով ընտրողներին, և շատ օբյեկտիվորեն նշեց, որ ընտրական հանձնաժողովները գոնե իրենց հնարավորություններից և իրենց լիազորություններից ելնելով ուսումնադիտարկիկ նյութեր, պլակատներ, ինչ հնարավորը անում են, և առանձին ընտրողների ուսուցում կազմակերպել, կարծում եմ, դա ողջամիտ չի։
Ինչ ժամկետների մասով կարող ենք ասել, որ այս դիմումները երբ ինֆորմացիա տրամադրեք, հա, երբ կգնվեն, ինչ արդյունք, ու երբ կարելի արդյունք ասել։ Ասեմ, վերահսկողական կարգով դիմումները ներկայացվել են համապատասխանաբար թիվ 21, թիվ 36 և թիվ 41 ընտրատասկային ընտրական հանձնաժողովներին։ Վերջիններս թե նիստերը երբ կնշանակեն, համենայն դեպս դրանք կլինեն մինչև արդյունքների ամփոփման համար օրենքով սահմանված ժամկետը, դիմումները կքննարկվեն, դիմումատուները կծանուցվեն, կոնկրետ արդեն նիստերի օրը, ժամը, անցկացման վայրը, դա օրենքի պահանջն է և ընտրատասկային հանձնաժողովները այդ առումով ըստ էության խնդիր կարծում եմ չի եղել։ Ես ուզում եմ եւս մեկ հարցի անդրադառնալ, այստեղ որ խախտում է նշվել եւ դրա վերաբերյալ հարցը բարձացվեց հենց դիտորդների կողմից, որ երիտասարդ աղջիկ է, թե տարեցկին է, կա արդյոք սահմանափակում երիտասարդ հնարավոր չի, որ ինքը չկարողանա ինքնուրույն լրացնել քվեաթերթիկը։ Ընտրական օրենսգիրքը կարծեմ տարիքային շեմ չի սահմանում, թե որ ընտրողներն են, որ չեն կարող ինքնուրույն լրացնել քվեաթերթիկը։ Դրույթը հետևյալն է. Քվեաթերթիկն ինքնուրույն լրացնելու հնարավորություն չունեցող ընտրողը կարող է հրավիրել այլ անձի, որը չպետք է լինի, օրինակ, վստահված անձ կամ հանձնաժողովի անդամ, կարծում եմ, ոչ նայաղ է, ոչ նայաղ է, և քվեախցիկում տվյալ անձը, թե ես ուզում եմ նաև հասկանալ այն հանգամանքը, թե դիտորդը ինչպես է պարզել, որտեղ քվեարկությունը գաղտնի է և քվեախցիկում բացի քվեարկողից և այս դեպքում օրենքի թույլ տալու պայմաններում օգնող քաղաքացուց ուրիշ ոչ մեկ չի կարող հայտնվել։ Այ ինչ կերպ են պարզել, ով է քվեարկել, ով է այդ նշանը դրել քվեաթերթիկում։ Եվ պետք է հաշվի առնել, սա ոչ թե խախտում է, այլ օրենքի ամրագրված իրավունք է, որից ցանկացած ընտրող կարող է օգտվել։ Շատ բարի։ Կա բան, որ կուզեիք դուք ավելացնեք։ Այո, իհարկե։ Վերացնեմ։ Իմ կոլեգան նշեց արդեն և իր շնորհակալությունը հայտնեց այն կազմակերպությունների, որոնք դիտորդական հարաքելություն իրականացրել են, և իրականում փաստում ենք, որ նաև նրանց օգնությամբ է, որ բազմաթիվ խախտումներ, որոնք նախկինում լինում էին, այսօր չեն կրկնվում, և ցիտելով նաև Նպարուն Եգորյանին նշեմ, որ իր խոսքերով ասած արհավիրքի վերածված խախտումները այսօր արտացոլվել են թվով 6 դիմումներում, որոնք ստացվել են կենտրոնական դրական հանձնաժողովում և վերահասցեագրման կարգով ուղղվել են ընտրատարածքային դրական հանձնաժողովներին համապատասխան, իսկ դիմողները դրա վերաբերյալ ծանոթացվել են։ Եվ ևս մեկ դիտարկում, որ բարձրացված հիմնախնդիրների մեծ մասը իրականում վերաբերում է օրենսդրական փոփոխությունների խնդրին, և որոշ հարցերում մենք համամիտ ենք մեր կոլեգաների հետ, բայց ցավոք կենտրոնական դրական հանձնաժողովը այս հարցում անելիք չի ունենում, և մեր հարգարժան մասնակցի բերված օրինակը, երբ 1000 ընտրող ունեցող համայնքում 200 ընտրող ընտրում են գյուղապետ, իրականում դա ընտրական օրենսգրքի տրված հնարավորությունն է, որովհետև մենք կիրառում ենք այսպես կոչված հարաբերական մեծամասնության մեծամասնական ընտրակարգ, որը քաղաքական կոնսենսուսի արդյունք է, որը արտացոլվել է այսօր ընտրական օրենսգրքում, և այս առումով մենք կարող ենք միայն հետևել, որպեսզի չխախտվի օրենքը, և այս հարցում ոչինչ անելու չունենք։ Խնդրեմ դիտորդներին անդրադարձեք նշված կարծիքներին և ձեր… Բան եմ պարզապես ուզում ավելացնել, մի դեպք եմ ուզում ներկայացնել Տիկին Հովանեսյան, որտեղ է ունեցել մեր դիտորդի հետ 3 ընտրությունների ժամանակ մեր դիտորդը լուսանկարել է փչացած քվեաթերթիկ, որի վրա ընտրություն չի կատարված եղել, և պարզապես ընտրողը գրել է քաղաքապետ Հավակի Քոախբը կամ նման ինչ-որ գրություն է թողել, բնականաբար դա անվավեր քվեաթերթիկ է, և մեր դիտորդը լուսանկարել է դա։ Ընտրությունների հաջորդ օրը նրան կանչել են ընտրատարածքային հանձնաժողովի անդամները կամ նախագահը, չգիտեմ, և սկսել են ճնշել, որ ինչու ես դու լուսանկարել փչացած անվավեր քվեաթերթիկը, և հրապարակել Facebook սոցիալական ցանցում։
Եվ բավականին երկար այդ աղջիկա հետ, որ երիտասարդ աղջիկ էր, գուցե նաև մի քիչ անփորձ, դիտորդ, բայց շատ ակտիվ և պատասխանատու մարդ, Սուսաննա Մատինյանն է, անունը երկար ժամանակ պահել է գրասենյակում և պարզապես, չգիտեմ, ճնշել և ասել, որ դիտորդը իրավունք չուներ նման բան անել։ Ես խնդրում եմ, դուք ուշադրություն դարձրեք այս փաստի վրա և զգուշացրեք, որ մեր դիտորդների վրա նման ճնշումներ չլինեն, քանի որ հնարավոր է, որ այդ դեպքերը, եթե շատ լինեն, ընտրատեղամասում դիտորդը պարզապես չցանկանա խախտումներ արձանագրել, և դա շատ լուրջ խնդիր կլինի և մեր, և ձեզ համար։ Ասենք քաղաքապետ հավաքի քո աղբը քաղաքում, այտենց մի ուղերձ էր էլի քաղաքապետին, բայց նշում եմ, քվեաթերթիկի վրա ընտրություն կատարված չէր, միայն գրություն էր։ Շատ լավ, ընտրեմ արձան։ Իհարկե, մենք կպարզենք, թե ինչա, ճիշտ ասած, ես տեղյակ չէի, նոր իմացա ինչ դրա վերաբերյալ։ Իդեպ ասեմ, այդ քվեաթերթիկ այսօր մամուլում արդեն թերթերից մեկում հայտնվել էր, դա առաջի դեպքը չի, որ նման գրառումներով քվեաթերթիկները հայտնվում են, և սոցիալական ցայցերում, և տպագիր մամուլի էջերում։ Ես ձեզ անաև, եթե անհրաժեշտ եք համարում, անձամբ կտեղեկացնեմ ձեր կազմակերպությանը, թե ինչն է խնդիրը և ինչու է նման վարքագիծ, կարծում եմ 21 ընտրատասկային հանձնաժողովի մասին էր խոսքը, որտեվ ես ծանոթացել եմ այդ նյութին, սակայն այս դեպքում թույլ տվեք եւս մեկ նկատառում էլ մեր կողմից ներկայացնել։ Ուրեմն, այդ օրը մենք հետևում ենք քվեարկության օրը, ես անձամբ ամբողջ օրը ներկայում եղել կենտրոնական ընտրական հանձնաժողովում, հետևել եմ կայքերում հրապարակված հաղորդագրություններին, այդու նաև ձեր կայքին, և փորձել ենք տեղում նաև այդ արձանագրված հաղորդումներում նշված փաստերը ճշտել հենց տեղամասային ընտրական հանձնաժողովներում ներկա գտնվող, գիտեք, այդ աշխատելավոճը։ Ես այսօր չեմ հնչեցնի տվյալ դիտորդի անունը, նաև չեմ հնչեցնի, թե որ տեղամասում է եղել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ես չունեմ վերջինիս համաձայնությունը իր անունը հրապարակելու, բայց խոստանում եմ, որ մյուս ընտրությունների ժամանակ դիտորդների հետ խոսելից առաջ կհարցնեմ նրանց թույլ տվությունը վերջիներիս տվյալները հրապարակելու համար, եթե թույլ տան ես կասեմ։ Նշված տեղեկատվությունների, նշված հերթական, այդ հաղորդման հետ կապված, երբ որ խոսեցինք, խիստ զարմանք արտահայտեցին, որտեղ իրենք ասեցին, մենք տենց չենք ասել, տենց չի եղել։ Ասում եմ, եթե ձեր ձեռքի տակ կա ինտերնետ, կարող եք նայել, խնդրում եմ միա դուք էլ նայեք, կամ ասեք, ես ինչ-որ ձև ուղարկեմ։ Հասկանում եք, ես չեմ կարող ասել, դա արդեն Երևանում մուտքագրողի ինչ-որ չարկատակ ա եղել է, ձևակերպելը, դիտավորություն, թե պատակ, թե իր ընդամենը գիտելիքները այդքան են ներում, որ նա կարողացել է այդ կերպ ձևակերպել։ Ամեն դեպքում դիտորդի հայտնածը, այն ինչ որ դիտորդը ձեր կազմակերպությանը ասել է, և կայքում հայտնված է, իրար չէ, չեմ կա, դա մեկ, երկու դեպք այս ընտրությունների ժամանակ մենք արձանագրել ենք։ Նորից եմ կրկնում, տվյալներ չեմ ասի, հա։ Հիմա ես ընդամենը թույլ տվեք շարուն, ես որևէ մեղադրանք չեմ ներկայացնում, ուղղակի խնդրում եմ, ես ես ընդհանրապես իհարկե շնորհակալություն ենք հայտնում ձեր կատարած աշխատանքի համար, եւ այդ կայքը վարելը եւ այդ ամեն ինչը աշխատանք է, ինչի համար շնորհակալություն, բայց պետք է ճշտող հարց ուղղակի, պետք է արտացոլվեն իրական պատկերը։ Ես ընդամենը մեր խնդրանքը և պահանջը դա է, որպիսի նաև դիտորդները չընկնեն անհարմար
վիճակի մեջ։ Եվ մեկ կարճ նկատառում ինձ հետաքրքրում է հետևյալ հարցը։ Այ կենտրոնական ընտրական հանձնաժողովի վրա օրենքով պարտականություն է դրված տեղամասային հանձնաժողովի անդամների մասնագիտական ուսուցում կազմակերպելու համար։ Կարծեմ դուք իմ դասին ներկա եք եղել, չէ՞, եթե չեմ սխալվում, հա։ Ներկա եք եղել եւ տեսել եք թե ինչ կերպ է այդ դասընթացը իրականացում։ Այնց հետաքրքիր է ձեր կազմակերպություններում դիտորդների ուսուցում, ինչ որ վերապատրաստում, նման գործընթաց իրականացվում է թե ոչ։ Եթե իրականացվում է, դուք ունեք ինչ որ ուսումնադիտարկիկ նյութեր, տպագիր նյութեր, իրենց իրավունքների, իրենց պարտականությունները ասենց սահմանված, էլի որպեսզի, այ դուք ասեցիք ամփորձ դիտորդ է, չէ՞, դա եղել նորա։ Ոնց որ այս գործընթացում ներգրավել, ունեք այն նման նյութեր, որպեսզի դիտորդները իմանան ինչ վարքագից պետք է դրսևորեն տեղամասերում։ Ես իհարկե դուք կանդրադառնաք, ուղղակի շատ կարճ եւ ճշտող հարց, ես ճիշտ եմ հասկանում, տվյալ դիտորդում մասին խոսես Լենան, ինքը իրավունք ուներ հրապարակելու ֆոտոն։ Չասած, որովհետեւ ասացիք, այո, կանդրադառնանք այդ խնդրին, կուսումնասիրենք, ես ուղղակի ուզում եմ հասկանալ, նա իրավունք ուներ թե չուներ։ Ուրեմն, պարոն Գեգորյանը չնայած ինչու չգիտեմ նշեց, որ ընտրական փաստաթղթերը շատ արագ պահվում եւ գախնի են, դրանք այդպես չեն։ Ուրեմն, ընտրական փաստաթղթերին ծանոթանալու բոլոր կանոնակարգումները բոլոր մակարդակի հանձնաժողովներում ընտրական օրենսգիրքը սահմանել է։ Միակ ընտրական փաստաթուղթը, որին այսպես հատուկ մոտեցում է ցուցաբերված, դա ընտրողի կողմից արդեն տեղամասում ստորագրված ընտրական ցուցակներն են, սակայն դա եւս գախնի չի, որովհետեւ վերահաշվարկ ներկայացնելու, վերահաշվարկի դիմում ներկայացնելու պարագայում իրավասու սուբյեկտները կարող են ազատ ծանոթանալ այդ ցուցակներին, կատարել քաղվածքներ, դա ազատ է։ Ինչ վերաբերում է այս պարագայ, այս դեպքին նման սահմանափակում չկա եւ դիտորդը վստահված անձ զանգվածային լրատվության միջոցի ներկայացուցիչը հանձնաժողովի նախագահի կամ որևիցե մեկի հանձնարարությամբ կարող է ծանոթանալ, եւ քանի որ դա ըստ էության անբավեր հրաթերթիկ է եղել եւ որևէ արգել կորեզդրորեն չկար, դա կարող էր։ Խնդրեմ, անդրադարձեք նշված հարցերին, Տիգրան, դուք կամ Լենա, դուք տեսեք։ Հնարավորություն տամ Տիգրանին էլ արձագանքելու, ինքն էլ ասելիք ունի, այո, իհարկե մեր դիտորդները մասնակցում են դասընթացների եւ ոչ միայն մեկ անգամիա, միանգամիա դասընթացների, այլ նաեւ վերապատրաստվում են, ինչքան որ մենք հնարավորություն ենք ունենում նրանց տրամադրել այդ հնարավորությունը, նաեւ օգտվում ենք այն նյութերից, որը պատրաստում է կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Դե իհարկե ունենք, բայց լրացուցիչ տրամադրում ենք նաեւ ձեր նյութերը։ Այո, իհարկե, շնորհակալություն։ Արմեն Տիգրան։ Հաճելիորեն մոլորության մեջ ընկա, մտածեցի, որ անցել ենք ազնիվ քննարկումների դաշտ, բայց վերադառնամ իրականություն։ Փաստորեն զենքերը նույնն են, մարտավարությունը նույնն է, եւ այս պայմաններում պետք է ասեմ, որ շատ լավ է, որ ԿՀ-ն օգտվել է իր վերահասցեագրման պարտականությունից եւ այս անգամ ի տարբերություն նախորդ անգամվա, օրինակ, մեզ համար խնդիրներ չեն ստեղծել այդ դիմումները ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներ հասցնելու եւ, այսպես ասած, մեր գլխի ճարը հոգալու առումով, որովհետեւ այդպիսի դեպքեր են արձանագրվում, երբ ԿՀ-ն փորձում է լրացուցիչ խոչընդոտ հանդիսանալ, իր պարտականությունները լիարժեք չի կատարում, եւ հաշվի առնելով, որ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովները, օրինակ, Երևանում տեղակայված դիտորդական կազմակերպությունների համար մատչելի չեն, հատկապես մեկօրյա ժամկետում ընտրությունների քվերսեն ավարտից հետո, եւ օբյեկտիվորեն դա լուրջ խոչընդոտ է, օրենսդիրը սահմանել է այս պարտականությունը, որից շատ դժգամորեն են օգտվում պաշտոնյաները։ Մյուսը, այս բոլոր դիմումները, ինչպես նաև նախկինում ներկայացվող բոլոր դիմումները, շատ հետաքրքիր հնարքներով մերժվում են։ Այստեղ պետք է պատրանք չտածենք առայն, որ քննարկվել ասելով նկատի է ունեցվում պատշաճ
իրավական ընդհացակարգերով վարչական վարույթի հարուցում եւ ուսումնասիրություն լիարժեք բողոքի։ Այդ քննարկումները ավարտվում են վարչական վարույթները հարուցելը մերժելու որոշումներով։ Այս սրանք են քննարկումները։ Ընտրական հանձնաժողովների ցավոք դրանից առաջ չեն կանցնում, թեև նույնիսկ Սահմանադրական դատարանն արձանագրել է իր 2012 թվականի ազգային ժողովի ընտրությունների հետ կապված մեր բերված բողոքներից մեկով, որ ամեն դեպքում վարչական վարույթներ պետք է իրականացվեն ընտրական հանձնաժողովների կողմից, բայց այդ որոշումը շարունակում է չկատարվել։ Ինչ վերաբերում է ընտրական օրենսգրքով թույլատրված կամ չթույլատրված հարցերին, ապա գիտեք, վարչական մարմինը, օրինակ կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ընդհանրապես կարիք չունի արդարանալու, որ ընտրական օրենսգիրքը չի նախատեսում, կամ ասենք նախատեսում է այս կամ այն իրավիճակը, օրինակ մեկ թեկնածուի մասնակցություն, կամ ասենք ավականիների թվին գումարած մեկ ընտրության վավերություն, այս պրոբլեմ չի։ Հիմա ընտրական օրենսգիրքը նախատեսում է, այստեղ ավելի շատ ոնց որ իցույց է դրվում այս աբսորբացված պատասխանատվության զգացողությունը։ Իհարկե այստեղ խնդիրը օրենսդրինն է, այն այն փոփոխություններին, որոնք որ կատարվել են այս կամ այն իրավիճակին ադապտացնելու համար մեր ընտրական համակարգը, եւ զարմանալի է, որ ընտրական հանձնաժողովը իրեն այսպես պատասխանատու է զգում եւ արդարացման կարիք ունի այս հարցում։ Մենք այս հարցը չենք բարձրացնում իբրև ընտրական կենտրոնական ընտրական հանձնաժողովի պատասխանատվություն, սա քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, դիտորդական առաքելությունները լրիվ այլ կոնտեքստում են այս հարցը բարձրացնում, եւ սրա հասցեատերը կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ մնացած ընտրական հանձնաժողովները այդ թափանցիկության հետ կապված հարցին անդրադառնալիս միշտ պետք է նկատի ունենան, որ այս հարցը ևս Սահմանադրական դատարանում եւ այլ տարբեր մասնագիտական քննարկումների շրջանակներում բազմիցս քննարկվել է, եւ սա տեսանկյան կամ կարծիքի հարց չի, սա փաստ է, որ ընտրական փաստաթղթերը ունեն լուրջ սահմանափակում մատչելիության տեսանկյունից, նրանց մատչելիությունը լրջորեն սահմանափակված է, այդ վերահաշվարկի ընթացքում քաղվածներ կատարելը դա սենց բանավոր խոսքի ընթացքում միգուցե տպավորություն գործող է, բայց գործնականում դա միևնույն է ոչ միայն բավարար, այլ ոչ մի կերպ հնարավորություն չընձեռող գործիք է թափանցիկ եւ հրապարակային պրոցեսը իրականացնելու։ Հանրությունը գրեթե զրոյական արդյունավետությամբ կարող է օգտվել այդ գործիքից, եւ գրեթե զրոյական է դրա նշանակությունը ընտրության այլընտրանքային մեխանիզմներով վերահսկողության տեսանկյունից։ Սա զրո է, էլի, հասկանում եք։ Ինչ վերաբերում է դիտորդական առաքելություններին եւ նրանց արձանագրած խախտումներին, ապա ես իհարկե չէի պատկերացնում, որ sense դետալական քննարկման պետք է անցնենք, բայց ինչևէ, կոնկրետ գիտեք, այդ քվյախցիկում երկու հոգու ներկայության պայմաններում, երբ ընտրողի հետ մտած երիտասարդը կրացել է քվյաթերթիկը լրացնելու, իսկ աղջիկը կանգնած է մնացել, հենց այդպես էլ բացահայտել է, որ նրա փոխարեն է քվյարկել այդ մտած երիտասարդը, մի խոսքով։ Ինչ վերաբերում է դիտորդին, որը հրաժարվել է ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայացման, հրաժարվել է իր ներկայացրած հաղորդագրումից, ապա զարմացել է, որ այդպիսի հաղորդագրություն է եղել։ Ես խնդրում եմ եւ պահանջում, հորդորում, որպիսի դուք հրապարակեք եւ դիտորդի անուն ազգանունը, հրապարակեք եւ այն տեղամասը, որտեղ նա դիտարկում է իրականացրել, եւ որ հասարակական կազմակերպության դիտորդն է եղել, որովհետեւ մենք դիտորդների հետ ունենք պայմանավորվածություն մեր համապատասխան ընթացակարգերով, նրանք հրաժարվում են գաղտնիացումից, նրանք լիազորում են մեզ հրապարակել իրենց վերաբերյալ ցանկացած տվյալ ընտրական պրոցեսի շրջանակներում եւ իրենց
կողմից ընտրական process-ի շրջանակներում կատարված գործողությունների վերաբերյալ։ Հետևաբար շատ հեշտ է ոչինչ չհրապարակելով այսպես մի ասենք կասկած գցել։ Ես հավաստիացնում եմ, որ մեր բոլոր դիտորդները անցնում են վերապատրաստումներ բարբերական, նրանք անցնում են իրավիճակային խնդիրների վերապատրաստումներ, խնդիրների լուծման, այսինքն իրավիճակում կոնկրետ տեղամասի իրավիճակ է ստեղծվում եւ այլ տարբեր ասենք ծայրահեղ իրավիճակներ եւ մարդիկ լուծում են այդ խնդիրները։ Մենք գրեթե չունենք այդ, այսինքն սա եթե դուք կարենաք հրապարակեք եւ հստակեցնեք եւ մենք էլ ճշտենք, պարզենք իսկապես այդպես է, դա երևի ուղղակի բացառիկ դեպք կարա լինի, եթե նաեւ պարզվի, որ ճնշումների չի ենթարկվել այդ դիտորդը։ Դե մենք չունենք այդպիսի դիտորդներ եւ չկա որևէ մի հաղորդագրություն, որը հրապարակված է կայքում եւ իր որպես հիմք իր տակ չունի SMS հաղորդագրություն եւ դիտորդի հետ խոսակցություն եւ արձանագրություն։ Մենք բոլոր պատշաճապացույցները եւ այդ առումով բոլոր մեխանիզմները մշակել ենք, հենց նկատի ունենալով պատերազմի վարման բոլոր կանոնները։ Իհարկե կտամ, դուք արձագանքեք եւ հետո անցնենք արդեն ամփոփմանը։ Ինչպես նշեցի, ես չեմ հրապարակի եւ նշեցի չհրապարակելու իմ հիմքը որն է։ Պարոն Եգորյանի սուբյեկտիվ կարծիքին ըստ էության չեմ անդրադառնա, թե դա ինչ-որ մի բաներ ասեցինք, իհարկե դեր չէր, հաջորդ անգամ խոստանում եմ թույլտվություն ունենալու պարագայում եւ տեղամասը եւ անձը, ում հետ ճշգրտումը կատարվել է, տվյալները կհրապարակվեն։ Ես ընդամենը մեկ նկատառում եմ ուզում, պատահական չէր իմ հարցը ուսուցման հետ կապված, որովհետև ուզում եմ միանշանակ շատ հստակ եւ ամենայն պատասխանատվությամբ այստեղից հնչեցնել, որ դիտորդները շատ դեպքերում վերազանցում են իրենց իրավունքները տեղամասերում։ Շատ պարզ հստակ հայերենով գրված է. դիտորդը իրավունք չունի միջամտելու ընտրական հանձնաժողովի աշխատանքներին։ Այդ միջամտությունը բազմիցս արտահայտվել է։ Դրանց վերաբերյալ հենց դիտորդները իրենց տեսանկարահանած նյութերը տեղադրել են սոցիալական այդ կայքերում եւ մենք տեսել ենք դիտորդի վարքագիծը ինչպիսինն է։ Եվ ուզում եմ ուղղակի հստակեցնել, այդ դիտորդները իրեն գիտեն որ դեպքերում, նախ որն է դիտորդի առաքելությունը, որն է դրա դերը։ Նրանք գիտեն, որ դիտորդը պետք է լինի անկողնակալ, պետք է լինի չեզոք, պետք է իր բոլոր ցանկացած այդ փաստական հանգամանք, տեղեկատվություն ունենա ճշգրտված եւ հստակ հիմնավորում, փաստ դրա տակ, որտեղ դա է պահանջում դիտորդական առաքելությունը։ Քանի որ դրա դիտորդի վարքագծի կանոնների վերաբերյալ ըստ էության կան մի շարք միջազգային փաստաթղթեր, ես հիմա չեմ ուզում դրանք հնչեցնել, պարոն Եգորյանը մենք առիթ ենք ունեցել դատարանում հանդիպելու, շատ լավ գիտի այդ փաստաթղթերը, ամեն դեպքում իմ պատասխանի մեջ դա բազմիցս նշված է եղել, եւ դիտորդները գիտեն, որ իրենք պետք է բողոքարկեն միայն այն դեպքում, երբ որ խախտվում է ընտրական օրենսգրքով դիտորդին համար սահմանված իրավունքը, այսինքն ընդհանուր, որ նա շահագրգռված է ընտրությունների հետ կապված կամ ինչ-որ այլ անձանց իրավունքների պաշտպանությամբ հանդես գալու առաքելություն դիտորդը որպես այդպիսին չունի։ Ընտրական օրենսգիրքը շատ հստակ է կարգավորել այն սուբյեկտներին, թվարկել, ովքեր երբ կարող են բողոքարկել ընտրական հանձնաժողովի որոշում գործողություն անգործությունը, այն ներկայացված 6 դիմումների մեջ կամ 1 փաստ, ըստ որի խախտվել է դիտորդի ընտրական օրենսգրքով սահմանված իրավունքը։ Եվ դիտորդները գիտեն, թե որոնք են ընտրական փաստաթղթերը, արդյոք կարող են ընտրողին պահանջել ինչ-որ գործողություն կատարելու, թե ոչ։ Այ իրենք դրան ուսուցվում են։ Այո։ Իսկ դիտորդը, կներեք, կարող է այդ դեպքում պահանջել ընտրողից իր անձը հաստատող փաստաթուղթը։ Շնորհակալություն։
Շնորհակալություն։ Դուք անդրադառնաք ուղղակի մեզ միացավ Եղիազար Իրան խոսքի իրավունք տալով, խոսք տալով։ Ես կխնդրեմ, դուք եղել եք դիտորդ, նախ ձեր կարծիքը ներկայացրեք, հետո արդեն Տիգրանին տանք եւ արդեն անցնենք ամփոփման։ Դուք ուղղակի մի քիչ ուշ միացաք մեզ տեխնիկական պատճառներով, խնդրեմ։ Միացածը։ Այո։ Մեր դիտարկած տեղամասը բացեմ, որ մի տեղամասում անձամբ դիտորդություն իրականացնեն, նաեւ մեր կազմակերպության դիտորդն էլ այդ տեղամասերը եղել։ Ընդհանուր առմամբ դիտարկումներ, այսինքն չկա բոլոր 3 տեղամասերում չի եղել առանձնապես մրցակցություն, ինչը ենթադրում էր ընտրության հանդարտ ընթացք։ Մի տեղամասում, որտեղ ավական ընտրություն էր, մարդիկ ոչ էլ շտապում էին ընտրության մասնակցել, հանգիստ գալիս էին իրանց ընտրությունը կատարում գնում, այնտեղ ոնց որ բացառվել է, որից է տեսակի խախտում կամ միջադեպ եւ այլն։ Մի տեղամասում համայնքապետի ընտրություն էր, որտեղ գործող համայնքապետներ միակ թեկնածում, բնականաբար ընտրության գալիս էին մեկ մարդ ընտրելու եւ կողքից ավական ընտրություն էր, այսինքն ավական ընտրությունը նույնպես անցել է հանգիստ առանց որևէ միջադեպի։ Իսկ մի տեղամասում, որտեղ կար 2 համայնքապետի թեկնածում էր, դարանակ համայնքում նկատվում էր մրցակցություն։ Եվ դրանով էր պայմանավորված նաև ընտրողների ակտիվ մասնակցությունը, որովհետև 159 ընտրողից 110 մասնակցում եղել, եւ ըստաված անձիկ նշում էին չմասնակցության 49 մարդը, զուտ են մարդիկ են, ովքեր այս պահին համայնքից բացակայում են։ Իսկապես ես անձամբ նկատել, որ բերում էին բոլոր մարդկանց ընտրության, այսինքն նույնիսկ շարժողական խնդիրն ունեցող մարդկանց օգնության բերում էին ընտրություն կատարելու։ Դիտորդների տեսանկյունից ես վստահ համոզված եմ, որ մեր դիտորդները իրանց ոնց որ իմացած դիտակցականով ոչ մի իրանց թույլ տված արտոնությունից բացի ոչ մի բան չեն արել։ Կուզենայի նշել վստահված անձանց պարագան, որտեղ վստահված անձան ոչ բոլորն են տիրապետում պրոցեսին և իրանց լիազորություններին։ Ես մտածում եմ, եթե իմ անձնական կարծիք, եթե վստահված անձիկ լինեն որոշակի ատեստավորում անցած, որոշակի գիտելիքներ ստացած մարդիկ, ընտրության պրոցեսն ավելի լավ կանցնում, խախտում, ոչ խախտում, բողոքարկում, չբողոքարկելը ավելի իրատեսական ու ռեալ կլինի։ Այլապես, երբ որ մեր տղամասում վստահված անձը սկսել էր աղմկել, իրան խորհրդի կարգով ասում են՝ քո իրավունքն է, դու կարող ես դիմում կրել, արձանագրություն կազմել եւ այլ, նա միայն աղմկեց ու թողեց տեղամասից հեռացավ։ Ոստիկան տարա, բայց իրան փոխարինող մեկ այլ վստահված անձ եկավ, ամեն դեպքում մեր ներկայության պահին դիմում չտվեցին, միգուցե հետո նրանք դիմում են ներկայացել, որովհետեւ միջև հաջորդ օրը ունեին իրավունք ներկայացնելու։ Եվ փոքր համայնքներում, ընտրություններում հանձնաժողովի անդամների մոտ ես նկատում եմ մի քիչ պասիվություն։ Հանձնաժողովի անդամները ճիշտ իրանք անցել են, որակավորում ունեն, համապատասխան իրանց գործն անում են անդրի, բայց երբեմն ոնց որ անտարբեր լինեն, այդքան շատ զգոն չլինեն, մտածելը, որ համայնքը սա իրար ճանաչում են, գալիս են ընտրության գնում են, իրանք այդքան լարված չի պրոցեսն ընդհանուր, որովհետև ժամը կա, որ մի ժամամեջ ընդամեն մեկ ընտրող է մտնում տեղամաս, դուրս գալիս, այդ ընթացքում հանձնաժողովի անդամը կարող է այն մարդը, որ նստած է, չգիտեմ, կնիքի վրա, կարող է դուրս գալ, դրսում մանկալ, հանգիստ գալ, որովհետև հանգիստ է, որ ընտրող չի գալիս։ Հա, այդ արգելված չէ, նկատում, բայց ենթադրենք մեր, հա, ծանրաբեռնվածություն չկա, բայց օրինակ, եթե վստահված հանձնաժողովի անդամը մոռանում է, չգիտեմ, կնիք խփել ծրարի վրա կամ մի ծրարի վրա 2 հատ խփում, դա ես ենթադրում իրա թերացում, ոչ լուրջ, ոչ պատասխանատու վերաբերմունք իր գործ։ Շնորհակալություն։ Տիգրան, դուք ունեի կարձականքելու հար մաս և դրանից հետո արդեն անցնենք ամփոփման, ամփոփիչ խոսքում արդեն կանդրադառնանք այն բաներին, որին ուզում եք կարձականքել և ձեր ամփոփիչ խոսքը կներկայացնենք, խնդրեմ Տիգրան։ Շնորհակալություն։ Ես ուղղակի իմ տարակուսանքը հայտնեմ դիտորդների որակավորման մակարդակի վերաբերյալ, որովհետև այդ դիտորդները որակավորման քննություններ են հանձնել և որակավորման վկայականներ են ստացել հենց կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, և մեր դիտորդները գրեթե բոլորը առավելագույն միավորներ են հավաքել այդ որակավորման քննությունների արդյունքներում։ Ինչ վերաբերում է դիտորդների իրավունքներին, այստեղ միշտ այս պրոբլեմը ոչ միայն
ընդրական հանձնաժողովների հետ է, այլ նաև պետական իշխանություն իրացնող բոլոր այլ պաշտոնյաների հետ, միշտ այս մարդիկ պետության գործակալը միշտ պետք է մտքում ունենա սահմանության 5-րդ հոդվածը, միշտ պետք է հիշի, որ այդ ինքն է այս պաշտոնն իրականացնելիս, ստանձնելիս, պարտավոր կատարել միայն այն, ինչի համար լիազորված է օրենքով։ Քաղաքացին կարող է անել ցանկացած բան և պահանջել ցանկացած բան, եթե դա սահմանափակված չէ և արգելված չէ օրենքով։ Դիտորդը իրականացնելիս դիտորդական առաքելություն ոչ միայն կարող է, այլ նաև դա դիտորդի հատուկ որակների մասին է խոսում, ձգտել, ծանոթանալ ցանկացած փաստաթղթի, ձգտել, հավաքագրել մաքսիմալ տեղեկություններ և այդ թվում նաև ընտրողներից և այլ ընտրական գործընթացի մասնակիցներից պահանջել այս կամ այն տեղեկությունը կամ փաստաթուղթը, նրանք էլ իրենց հերթին իրավունք ունեն չտալու, եթե այդ տրամադրումը փաստաթղթի օրենքով սահմանված չէ, բայց մյուս կողմից այ ընտրական հանձնաժողովների պարտականությունների մասին տեղին կլինի խոսել, որոնք որ բազմիցս անտեսվում են և հատկապես խոսքը վերաբերում է ընտրական գործընթացի մի կարևորագույն փաստաթղթի, դա գրանցամատյանն է, որը ըստ էության պետք է լինի ընտրության, քվեարկության ընթացքում և ամփոփման ժամանակ այդ պրոցեսի պաշտոնական հայելին, սա պաշտոնական փաստաթուղթ է, որտեղ արձանագրվելու դեպքում խախտումները գոնե ազդեցություն կարան ունենան կամ գոնե դրանք պետք է հաշվի առնվեն հետագա փուլերում, ասենք ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներում, և լրջագույն թերացումներ հանձնաժողովների անդամների, հատկապես քարտուղարների և նախագահների, հենց այսպես է այստեղ դիտարկվում, որ նրանք ոչ պատշաճ, թերի և ոչ ամբողջական և ոչ միշտ են լրացնում այս գրանցամատյանները, ընդ որում, ինչի համար նաև պատասխանատվություն է սահմանված, բայց մենք դեռ երբեք չենք կարացել հասնել նույնիսկ տեսանկարահանված փաստերի պարագայում դրանց արձանագրության և կամ չարձանագրելու հետևանքով պատասխանատվության կիրառման հարցերին։ Այ այստեղ կա պրոբլեմ, բայց սա ոչ թե դիտորդների, այլ միգուցե հանձնաժողովի անդամների պատրաստվածության խնդիրն է, իսկ վերազանցման հարց ուղղակի չի կարող լինել։ Ինչ վերաբերում է շահագրգռվածությանը և չեզոքությանը, սա բազմիցս քննարկված հարց է կենտրոնական ընտրական հանձնաժողովի, հատկապես կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից բարձրացված այդ իրանց տեսլականը դիտորդական առաքելության մասին, որ այն սկսվում է, ինչ-որ գործընթաց է ապրում և հետո ավարտվում է մի զեկույցով, որը կազմակերպությունները կարող են հրապարակել։ Ուրիշ ըստ էության տենց լուրջ իրավունքներ դիտորդական առաքելությունները չունեն ըստ ԿՀ-ի, բայց պետք չի այս պատրանքներով տարվել, գիտեք, եթե մենք ուզում ենք ունենանք իսկապես լուրջ մեխանիզմ, ինստիտուտ, դիտորդական ինստիտուտ, որը կապահովի այլընտրանքային վերահսկողություն ընտրական գործընթացների արդարության, հավասարության և այլ սկզբունքներին համապատասխանության վերաբերյալ, ապա մենք պետք է այս իրավական հնարքներով չտարվենք, ընդ որում շատ հնարքների տեղել չկա, որովհետև անկախ նրանից, թե փաստնում կողմից է հրապարակվել և դիտորդը ընտրական օրենսգրքով սահմանված իրավունք ունի այդ փաստով բողոք ներկայացնելու թե ոչ, դա նույնիսկ երրորդական հարց չէ, տասերորդական հարց է, որովհետև փաստն ինքնին ծնում է պետության դրական պարտավորություն այդ փաստով պատշաճ քննություն իրականացնելու, պատշաճ վարույթ իրականացնելու և իր լիազորությունների շրջանակներում արձագանքելու և գործելու։ Եվ բացարձակ էական չէ, դիտորդը դրա համար բողոքեց թե ոչ։ Եվ այո, մենք հետևողականորեն երկար ժամանակ պայքարում ենք այս ճշմարտությունները վերջապես սեպագրելու բոլորի և բոլոր պաշտոնյաների և բոլոր քաղաքացիների
ուղեղներում, որպեսզի էլ ոչ մեկ չմոռանա սա, որպեսզի մենք առաջին հերթին միշտ խոսենք պետական իշխանություն իրականացնող մարմնի դրական պարտավորությունների մասին, ոչ թե փորձենք գնդակը տեղափոխել քաղաքացիների պարտավորության դաշտ։ Սա է կարևոր կոնցեպտուալ խնդիրը։ Շնորհակալություն, մենք անցնելով, այո, նու բան, մենք ամփոփ ենք հիմա եւ ամփոփիչ խոսքում դուք ասեք նաեւ ձեր կարծիքը մյուսներ իրենց։ Ես խնդրում եմ մեր բանախոսները անցնեն ամփոփման եւ ներկայացնելով նաեւ իրենց կարծիքը մեր քննարկման մասին եւ ընդհանրապես ընտրական պրոցեսի գործընթացի կազմակերպման առումով։ Ես խնդրեմ այստեղից սկսենք, հա, Իլյա, միգուցե դուք սկսեք։ Ես ցանկանում եմ նշել, որ մեր բոլորիս նպատակն է կազմակերպել անցկացնել այնպիսի ընտրություններ, որոնք բոլորս կհավանենք, որոնք կլինեն օրենքի տարին համահունչ, եւ կարծում եմ յուրաքանչյուրս մեր տեղում պետք է անենք այն, ինչ օրենքով սահմանված է, եւ դրա շրջանակներում նաեւ չխախտել ուրիշների իրավունքները։ Եթե մենք այս սահմանագիծը կարողանանք պահպանել, կարծում եմ չենք ունենա, կամ գրեթե չենք ունենա որևէ խնդիր, եւ կարծում եմ, որ նման քննարկումները միայն կաջակցեն նրան, որ մենք վերհանենք այդ խնդիրները եւ դրանց լուծման ուղիների վերաբերյալ կարծիք պատկերացումներ ձևավորենք։ Շնորհակալություն, դուք նաեւ անդրադարձեք, խնդրում եմ, այն հարցին ես ուզում եմ սահողել ձեր ամփոփիչ խոսքում եւ մյուս մասնակիցներին եմ խնդրում դառնալ, արդյոք նշված թերությունները, խախտումները, հա, որոնց մասին խոսվեց, եւ Տիգրանն ասաց, դա չի կարելի ասել որ մասսայական է, բայց չի կարելի ասել որ ոչ մասսայական է, ազդեցություն, որևէ ազդեցություն ունեցել են ընտրությունների արդյունքների վրա, դրանք ինչ որ ազդեցություն կարող էին ունենալ, թե չէ։ Կներեք, ես ձեր հնչեցրած հարցին չեմ կարող այս պահին պատասխանել, այն պատճառով, որ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները ամփոփում են ընտրատասկային ընտրական հանձնաժողովները, եւ նրանք ունեն օրենքով սահմանված պարտավորություն այդ ամփոփումը ընդհացակարգ ունի, հա, փուլեր ունի արձանագրության կազմում, այնուհետեւ տեղամասային ընտրական հանձնաժողովում մայծաններում կատարված գրառումների վերաբերյալ պետք է կայացնեն համապատասխան որոշում, այսինքն ցանկացած գրառում ընտրատասկային ընտրական հանձնաժողովում դառնում է քննության առարկա, այնուհետև դրա վերաբերյալ հանձնաժողովի դիրքորոշումը քվեարկության արդյունքների ամփոփման վերաբերյալ որոշում է կայացվում ընտրատասկային հանձնաժողովում, այնուհետև եթե կան հանձնաժողովում դիմումներ, բողոքներ, ապա վարչական վարույթի ընթացքում կայացված ակտերը նաև հիմք ընդունելով ընտրատարածքը ամփոփում է ընտրության արդյունքը եւ կայացնում համապատասխան որոշում։ Այսինքն եւ դրա համար օրենսդիրը սահմանել է հստակ օր, դա 5-րդ օրն է, դա ուրբաթ օրն է, եւ ես չեմ կարող ասել, թե հատկապես որ դեռևս այդ ներկայացված դիմումներով վարույթներ չեն իրականացվել, դրա մասին դեռ, այո, վաղ է խոսել։ Նորից եմ կրկնում, ուղղակի իմ համար մեղմ ասած տարօրինակ է, երբ որ նման մոտեցումը ներկայացվում է իրավաբանի, փաստաբանի կողմից, մոտեցումը ինչն է, որ պետական մարմինները պարտավորություններ ունեն, այո, նրանք ունեն պարտավորություններ, նրանք պարտավոր են պահպանել սահմանադրությամբ ամրագրված այդ մոտեցումը, սկզբունքը, որ իրենց իրավասությունները իրականացնում են և պետական մարմինները, և տեղական ինքնակառավարման մարմինները, և պաշտոնատար անձինք սահմանադրությամբ կամ օրենքներով տրված այդ շրջանակներում։ Բայց դա չի վերաբերում, որ խոսքը հիմա ես միայն խոսեմ, հա, ընտրական գործընթացների մասին, որ ընտրական գործընթացներում ներգրաված սուբյեկտները ըստ էության ազատ են և որևէ կանոնակարգումի չեն ենթարկվում։ Եթե այս դիմումները ներկայացված լինեին ուղղակի ինչ-որ ընտրողի կողմից, որը որ չունի իրավաբանական բարձրագույն կրթություն, կամ վստահված անձանց կողմից, ինչպես դուք նշեցիք և շատ ճիշտ և օբյեկտիվորեն նշեցիք, որ շատ դեպքերում վստահված անձիկ տեղամասերում չեն կարողանում
պատշաճ ներկայացնել իրենց վստահորդին, այն պարզ պատճառով, որ ընտրական գործընթացի շատ մանր կարգավորումներից տեղեկացված չեն, բայց ցավոք ընտրական հանձնաժողովները չեն կարող պարտադրել, որ վստահված անձիկ ուսուցում անցնեն կամ ընտրվեն, նման բան մենք չենք կարող անել։ Այ ինչ վերաբերում է դիտորդների ուսուցմանը, այո, դիտորդները դիտորդական առաքելություն իրականացնում են համապատասխան ուսուցում կամ ստուգար կանցնելուց հետո այդ վկայական ունենալու պարագայում, բայց այստեղ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքին, որ շատ դեպքերում դիտորդական առաքելությունները դիմում են, որպեսզի դիտորդները, դա իրենց իրավունքն է և կարող են անել, որպեսզի միայն ստուգար կանցնեն, և այդ ստուգարքի շեմը շատ ավելի ցածր է, քան ընտրական հանձնաժողովի անդամին ներկայացվող անցողի շեմը։ Հարցերը շատ, շատ պրիմիտիվ են։ Եվ այն, այսպես ասած, պարոն Եգորյանի այն մոտեցումը, հա, որ դիտորդը իրավունք ունի, դիտորդը պետք է, այո, դիտորդը պետք է, բայց դիտորդը պետք է իր առաքելությունը իրականացնի ընտրական օրենսգրքով սահմանված իրեն վերապահված իրավունքների շրջանակներում, ինչը որ եւ ամրագրված է։ Ես չգիտեմ իրենք ինչ են ուսուցանում, բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից կազմակերպված ուսուցումներին, այ եղել է, ուսուցանվում է բացառապես օրենսդրությամբ սահմանված կանոնակարգումները, այն բացառիկ դեպքերը, որ լսարաններում հարցաբարձացվում, այն բացառիկ դեպքերը, որ ասենք հնչեցվում են, որ այսենց իրավիճակ ա եղել, ինչ անենք, ինչ պետք անել, այդ դեպքերի անգամ մենք դասախոսական կազմը պատասխանում է բացառապես ելնելով օրենքի տառից և օրենքի պահանջից։ Ամեն դեպքում մենք ասում ենք, որ այո, եւ վստահված անձը, եւ դիտորդը, եւ ընտրողը, տեղամասային հանձնաժողովները, ցանկացած ընտրական հանձնաժողով ծառայություն է մատուցում ընտրողին, դուք պետք է լինեք միշտ ձեր տեղում, եւ կարծում եմ, որ պետք չէ այդպես ոչինչ չնկատելու տալու, պետք է նաև արձանագրել այն, որ մեր տեղամասային ընտրական հանձնաժողովները համեմատության մեջ նախորդ տարիների հետ, հա, ունեն դրական առաջընթաց, գրանցված է և իրենց աշխատանքների կազմակերպման, և իրենց գիտելիքների իմացության առումով, և նույն բարձացված այդ մատյանների վարման հետ կապված։ Ինչի չեն եղել պատասխանատվություններ, ինչի չեն եղել պատասխանատվության հարց մատյանը չլրացնելու կամ պատշաճը, որտև չեն եղել դրա համար հիմնավոր փաստեր։ Տպավորություն չստեղծվի, եթե դիտորդն է պահանջում գրառում կատարել, հարգելիներս, նա դրա իրավունքը չունի, և օբյեկտիվորեն և շատ ճիշտ, տեղամասային հանձնաժողովը մերժում է դիտորդի պահանջը, որտև տեղամասային ընտրական հանձնաժողովը, ընտրատասկային ընտրական հանձնաժողովը իրանց գործառույթներում ազատ չեն, այո, սահմանադրությամբ հստակ ամրագրված է, նրանք պետք է անեն այն, ինչ օրենքը իրենց վերապահում է։ Շնորհակալություն, մինչ Տիգրանին խոսքը տալ, ուղղակի հատկապես այս ընտրություններում իմ կարծիքով դիտորդական և մասնագետների կարծիքով նշում են դրա մասին, դիտորդական առաքելությունների գործը ավելի կարևորվում է, որովհետև ընդդիմությունը որպես այդպիսի ներկայացված չէր ընտրություններում իր վստահված անձերով, իր մարդկանցով, որոնք կարող էին վերահսկել և կոնկուրենտա այսպես ընտրություններ իրականացնել, դրա համար մասնակցություն ներցած էր, և միգուցե նաև դրա համար դիտորդական առաքելություններ և դիտորդներ իրենց վրա վերցնում էին նաև մի փոքր այլ, հա, պարտականություններ, և ավելի փորձելով, չգիտեմ, վերահսկողություն ավելի պատշաճ իրականացնել։ Խնդրեմ Տիգրան, ձեր ամփոփիչ կարծիքը։ Կներեք, բայց ես դա չեմ վերագրում վերահսկողություն, ես դա վերագրում եմ միջամտություն, որտեղ այդ պարտականությունը որպես այդպիսին տրված է վստահված անձանց, և վստահված անձիկ բոլոր տեղամասերում եղել են, և նշեց, դարանակում կար առողջ մրցակցություն, և չի եղել որևէ խնդիր։ Դա միայն դարանակում։ Չէ, միայն դարանակում չէ, ինքը դարանակում, ինքը դարանակի օրինակը վերես, խնդրեմ Տիգրան, անդրադարձեք։ Կնեք, սա ամփոփում է, այսպես էլ արձագանքի հարց չի լինելու, չէ՞։ Հա, լավ, ուղղակի երկու կետով, հա, տեսեք,
Եթե չեն իրականացվում վարչական վարույթներ, ապա պատասխանատվության ենթարկելու փաստերը չեն էլ կարող հանձնաժողովների կողմից պարզվել։ Դիտորդների և ընտրական հանձնաժողովների քննությունները նույն թեստերով են անցկացվում, տարբերությունն այն է, որ դիտորդը կարող է այդ ամփոփիչ արձանագրությունը չկազմել 25 բալով հանձնել, իսկ հանձնաժողովի անդամ դառնալու համար այդ ամփոփիչ արձանագրությունը պետք է կազմես, բայց մեր դիտորդները բոլորը տիրապետում են այդ արձանագրության կազման ձևերին, որտեղ պետք է վերահսկեն կազման պատշաճությունը։ Ինչ վերաբերում է պահանջներին այդ գրանցում իրականացնելու, ապա նորմալ է, մեր դիտորդները չեն նեղվում և մենք էլ չենք դժգոհում այն բանի համար, որ դիտորդը պահանջեց և գրանցամասյան չգրառվեց։ Մենք դժգոհում ենք և ահազանգում ենք այդտեղ ներկա պաշտոնատար անձի գործելակերպից և նրա լիազորությունները չկատարելու փաստից, որ նա տեղեկացավ խախտման մասին և ինքը չգրանցեց ու չարձագանքեց։ Ուրիշ պահանջ չունենք մենք, այնպես դիտորդներին չենք ուզում ինչ-որ հատուկ, այսպես ասած, անցաթղթերով օշտենք։ Եվ գիտեք, ես ուղղակի այս առումով ցանկանում եմ, որպեսզի մեր պաշտոնատար անձիկ ավելի մեծ պատասխանատվությամբ մոտենան այս հարցին և չմտնեն, գիտեք, դիտորդական կազմակերպություն, ինչ-որ ԿՀ կամ ՀՀ այդպես պայքարի մեջ, ինչ-որ մրցակցության մեջ, ինչ-որ իրավական գիտելիքների հետ կապված այսպես պաթետիկ ներկայացումների խնդիր չհետապնդեն։ Եթե իսկապես կա այն մտահոգությունը, որ ընտրությունները հավասար, արդար, թափանցիկ, դրանք ըստ էության ազգային անվտանգության խնդիր են նաև այս պայմաններում, և դրանից լուրջ բան ուղղակի այս պահի դրությամբ չկա, և սրանք սահմանադրական բոլոր մնացած ինստիտուտների առանցքն են, և սրանք սահմանադրության մեխն են, ապա պետք է, հենց ինչպես շատ ճիշտ նշվեց, ամեն մեկը ամենայն պատասխանատվությամբ և իր ուժերի ամբողջ ծավալով աշխատի, կատարի իր աշխատանքը, իսկ վատ կատարելու կապակցությամբ ոչ թե արդարացումներ փնտրի, այլ իր սխալներն ընդունի և փորձի կատարելագործվել կամ հեռանա ասպարեզից որպես պաշտոնատար անձ։ Եվ վերջում ես կցանկանամ ուղղակի շնորհավորել Տիկին Հովհաննիսյանին ՀՀ անդամ դառնալու կապակցությամբ։ Շնորհակալություն, խնդրեմ, Լենա։ Այո։ Ուզում եմ ասել, որ քաղաքացի դիտորդ նախաձեռնությունը շարունակելու է իր գործունեությունը ընտրական գործընթացների վերահսկման, և ես կոչ եմ անում քաղաքացիներին, ովքեր ուզում են լինել դիտորդ, դիմել մեր կազմակերպությանը, մենք կազմակերպում ենք դասընթացներ և կապահովենք բոլոր հնարավորությունները, որպեսզի դիտորդը, մարդիկ լինեն դիտորդ, որտեղ շատ կարևոր է հսկել ընտրական գործընթացը Հայաստանում։ Շնորհակալություն, Արմեն, խնդրեմ։ Ես կցանկանայի նշել, որ արդեն իսկ ցանկացած խոսք այդ առարություն, որ խոսվում ասվում է, դրան պետք է պետական պատասխանատու կառույցները հետամուտ լինեն, որպեսզի այդ թերությունները, բացերը վերացվեն, իսկ դրա լավագույն միջոց երևի դիտորդների կողմից արձանագրված այդ փաստերն է, դա նաև օգնում ենք մենք իրականացնել ընդհանրական գործընթացների ավելի բարեկարգ, ավելի բարվոք վիճակի հասնելու համար։ Սակայն ինձ մոտ դեռ մնում է երկու հարց։ Այն մեկը, որ թե ինչու չեն անհանգստանում պետական կառույցները, երբ որ համայնքում կա մեկ տեխնազու, և այդ ընթացքում նույնիսկ, այդ պարագայում նույնիսկ մարդիկ ցանկանում են կրկնակի, երրագի քվեարկել, գցել, ինչն է դա, միտե արդեն դա միս ու այժուն է դարձել, միտե դա անտարբերություն է ընտրական հանձնաժողովների տեղամասային, եթե չգիտեմ, ում կողմից այս հարցով պետք է լինել, իսկ ուրիշին օգնել, աջակցելու հարցում կարող եմ ասել, որ իմ դիտարկված տեղամասում այն 11 հոգուց 6-ը գտնվել են ընտրախցիկից դուրս, ով որ պետք է
նշեր քվեարկեր, այսինքն բացահայտ երևում է, որ նրա տեղը նշում քվեարկում է առանց հետ խոշտակցություն, նույնիսկ այն մարդը, որը արդեն իր հետ ներս է եկել ընդրա տեղամաս։ Այդ մարդկանց իրավունքներն է խախտվել երևի, թե չգիտեմ ինչ, ինչ հանգամանքներ։ Սա անդրական հանձնաժողովներին է ուղղված նորից։ Շնորհակալություն, Երեզեր։ Ամեն դեպքում ինձ դիտորդների առկայությունը դա արդեն որոշակի փոփոխություն բերում է։ Մի քանի տարի առաջ չկային նման քննարկում, չկար դիտորդների կարծիքն հաշիառնել, չկար, այսինքն այդ ինձ թվում արդեն դրական տեղաշարժ է։ Ուրիշ բան, ով ում է խանգարում կամ սենց չակերտավոր խանգարել, օգնում այդ կարելի է կարգավորել, այսինքն կարգավորված է, մնում է իրարից ոնց որ չփողոքենք և չնեղանանք, որ մեկս մյուսը գործանում, միգուցե ինչ-որտեղ հատվում են այդ իրականացված գործերը։ Իսկ ըստ ինձ ընտրությունը արդեն թերություն ունի անդրական գործընթացը, այնքանով, ինչպես նշեց պարոն Պետրոսյանը, որ չկա մրցակցություն, կա առկայա մեկ թեկնածուի փաստը։ Ընտրության, այսինքն եթե ուղղակի ավականի է, ոչ ոք չի ուզում առաջադրվել որպես ավականի, եթե ավական ընտրությունը, ոչ ոք չի շտապում գնալ ավական ընտրության, և նույնն է ով էլ գնա, ընտրությունը կամարվի կայացած։ Եթե համայնքում առկա է գործող համայնքապետ կամ ով որ ներկայացնում հոսքին խոշոր կուսակցության ներկայացուցիչ կամ հանրապետական կուսակցության ներկայացուցիչ, մարդիկ ոչ էլ փորձում են ցուր առաջադրվեն իրան ալտերնատիվ թեկնածու, թույլ չեն տալիս, այսինքն այդ բոլորը ասենց փոքր-փոքր, արդեն ես մտածում եմ, որ խախտումներ, ճիշտ է, ինքը իրավական խախտում չէ, որ ինչ-որ մեկին պատասխանատվության ենթարկեց և այն, բայց դրանք թերացումներ են, խախտումներ են, որը գալիս է վերևներից, ոչ թե դրա դեմը կարա առնի անձնաժողովի անդամը, ոչ դիտորդը, ոչ ստաված անձը։ Ինձ թվում է այս շրջանակներում պետք է մտածել, ինչ-որ քայլեր ձեռնարկել, չգիտեմ։ Շնորհակալություն։ Շատ կարճ։ Փոքր մի ռեպլիկ, այս ինչու է թողել դա վերջում, բոլոր դիտորդական առաքելության բոլոր ներկայացուցիչները ըստ էության իրենց ամփոփիչ խոսքում մեկ բառ էին օգտագործում՝ վերահսկել։ Հարգելի դիտորդներ, կենտրոնական ընտրական հանձնաժողովը պատրաստ է ցանկացածի հետ աշխատելու։ Դուք գիտեք, առաջարկեցիք, ես համաձայնվեցի, մեր պատրաստակամությունը հայտնեցինք ուսուցման և մնացած գործառույթների հետ, եթե դրա անհրաժեշտությունը կա նաև նյութերի պատրաստման պարագայում, բայց խնդրում եմ հաշվի առեք այն պարզ հանգամանքը, դա բոլոր միջազգային փաստաթղթերում նշված է, դիտորդի դերը վերահսկելը չի, դիտորդի դերը, ես չտամ այդ, եթե ուզում եք կհնչեցնեմ, թե որ միջազգային փաստաթղթերն են, վերահսկողին նա, դիտորդերի դերը ազատ ընտրությունների, ազատ ընտրական իրավունքին նպաստելը, պաշտպանելը, հետևել, որ դա ներպետական օրենսդրությանը համապատասխան լինի, ներկայացնել իրենց նկատառումները, եթե այո, իրոք կան խախտումներ, և դրանք բարձրաձայնելը, ներկայացնել իրավասում մարմիններին, եթե մեր բոլորիս նպատակն է ունենալ այնպիսի ընտրական համակարգ, որից որ բոլորս առաջի հերթին մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գոհ լինենք, մենք պետք է աշխատենք յուրաքանչյուրս այո մեր տեղում, եթե մենք յուրաքանչյուրս մեր տեղում լինենք, ոչ մի այլ կներեք, դուք երբ որ ես խոսքը գնաց իրավաբանական կրթության բանի հետ կապված, ինչ եմ ասում, երբ որ դա ներկայացնում է շարքային քաղաքացի, շատ հնարավոր որ ինքը չի մանա որ օրենքի որ հոդվածին հղում կատարի, ինչ անի, բայց ձեր պարագայում դուք շատ լավ եք տիրապետում դրան, պարոն Եգորյան, և նման վերաբերմունքը մի էջի վրա շաբլոնային ձև, ասենց ձևաթղթային դիմումներ ներկայացնելը, դուք գտնում եք, որ ճիշտ է։ Մենք հիմա ամփոփում ենք անում, ես խնդրում եմ, դուք էլ արձագանքեք ու մենք եզրափակենք դրանով։ Ես խոստանում եմ ուղղակի մեկ բառով արձագանքել, հա, և իսկապես ամփոփեմ, որ պետք է, ես չէի ուզում անդրադառնալ այդ ճիշտն ասած փաստաթղթին, բայց ստիպված եմ, այդ փաստաթուղթը առաջին անգամ հրապարակեց կենտրոնական ընտրական հանձնաժողովը, խոսքը պարլամենտական ասամբլեայի 2010 թվականի սեպտեմբերին հրապարակված զեկույցն է, որի սխալ թարգմանության և կարծում եմ, որ գիտակցված սխալ թարգմանության արդյունքում արդեն պարբերաբար և ավանդաբար ներկայացվում է մեզ, որ դիտորդի դերը, այ դիտորդություն անելու զեկույց հրապարակելն է ուրիշ ոչինչ, բայց
այս փաստաթղթում խոսքը գնում է շատ ուշադիր եղեք, կարդացեք բնօրինակը, միջազգային դիտորդների մասին, սա տեղական դիտորդների մասին չի խոսքը, միջազգային ստանդարտները մարդու իրավունքների եւ առհասարակ հանրային իրավարաբերությունների առումով շատ ավելի ցածր կարող է լինել, քան պետությունների կողմից սահմանված ստանդարտները, այս հարցը նաեւ այսօր է ակտուալ քննարկման առումով, եւ այո, հենց վերահսկողություն, որովհետեւ Հայաստանի Հանրապետության այսօրվա պայմաններում իշխանությունների նկատմամբ վստահության գրեթե զրոյական պայմաններում հանրությունը պետք է իրականացնի իր հանրային վերահսկողական լիազորությունները իր հանրային հսկիչների, լրատվամիջոցների եւ հասարակական կազմակերպությունների միջեւ եւ եվրոպական դատարանը ինչպես նաեւ այլ բազմաթիվ միջազգային բարձր պայմանարող կողմերի ստեղծած պայմանագրեր ու փաստաթղթեր հենց այս մարմիններին դիտարկում են որպես հանրային հսկիչներ եւ իրենց իրավունքները հատկապես կարևորում են պաշտպանվածության տեսանկյունից եւ պետությունների դրական պարտավորությունների տեսանկյունից։ Շնորհակալություն, Տիգրան, ես ուղղակի այս ինչ վերաբերում է բարձրացած հարցերի մի բան իմ մոտ գրառեցի, որ մրցակցությունը քիչ է, չկա այլ ընտրանք, դա նաև, այսինքն, իրավական, հա, օրենսդրական իմ կարծիքով, իմ մասնագետների կարծիքով խնդիր չէ, այլ քաղաքական խնդիր է, որովհետև ընդդիմությունը չմասնակցելով ընտրություններին պարզապես զրկեց քաղաքացիներին այլ ընտրանքից, հատկապես այս ընտրությունների ժամանակ թիմ։ Այս ամփոփելով եւ ասելով, ուղղակի ես տեղեկացնեմ, որ այսօր մեդիակենտրոնում տեղի ունեցավ ասուլիս, որի ժամանակ դիտորդական կազմակերպությունները ներկայացրեցին մարտի 15-ին Հայաստանի համայնքներում անցկացած թիմ ընտրությունների դիտորդական առաքելությունների արդյունքները, ներկայացրեցին իրենց կարծիքը նաև կենտրոնական դրական հանձնաժողովի ներկայացուցիչները եւ ասուլիսի մեր բանախոսներն էին Լենան Ազարյան, Transparency International հակակոռուպցիա կենտրոնի ընտրական ծրագրերի համակարգող, Տիգրան Եգորյան, Իրավունքի Եվրոպա միավորում, Եղիազար Դավթյան, Մարտոնու կանանց համայնքի խորհուրդ ՀԿ ծրագրերի տնօրեն, Արմեն Պետրոսյան, Խորանարդ ինտելեկտուալ կենտրոն հասարակական կազմակերպություն, Նունե Հովանեսյան, ՀՀ կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ եւ Լիլիա Հակոբյան, ՀՀ կենտրոնական ընտրական հանձնաժողովի իրավաբանական վարչության պետ։ Շնորհակալություն ձեզ քննարկմանը մասնակցելու համար։ Ստացություն։